Hai jogurtă, hai azgă, abrele dușvar patmutyun. Այլ գայսրությունների քաղաքացի դարձել է եւ ենթակա ցեղասպանություն եւ հայրենազրկում ապրել ենք, բայց այլևս երբեք որտեղ հիմա ունենք մեր երկիրը, մեր բանակը եւ մեր բանակը դառնալու է ամենաուժեղը, ամենամարդունակը եւ ամենաառաջադարը աշխարհում։ Ոչ մեկը Հայաստանի հետ խաղ դի չդա։ Մենք զոհեր տվեցինք ցեղասպանության ժամանակ Սարդարաբադում, Բաշաբարամնում, Ղարաքիլիսեյում, մեր հանրապետությունը փրկելով 27-ը բարձի մեկը զոհեր տվեցինք երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում 100 հազարավոր հայ տղաներ գնացին ֆրոնտ ֆաշիզմից հայրենիք պաշտպանելու։ Մենք տվեցինք զոհեր Արցախի ազատամարտում 1988 թվականից սկսյալ մեր զարթոնքի մեկնագետը, որ այսօր վերադառնում է մեր հրապարակ։ Տվել ենք նաև զոհեր ներսում, աններելի զոհեր, հոկտեմբեր 27, մարտի 1, խաղ պայմաններում զոհված զինվորներ, այլևս երբեք։ Թշնամի է, թե Հայաստանի քաղաքացի, ով ձեռք բարձրացրեց հայ մարդու դեմ, ինքը պատասխան է տալու։ Ուրեմն հիմա հարկանք մատուցելու մեր տղաներին, մեր զոհերին, որպեսզի այլևս երբեք նահատակ չտանք, որթե գորույս մայր չունենանք, անհայր հարսանիք չտոնենք, ես իմ ընտանիքիս հետ խաղաղ, լուր, մայթերով գնալու եմ Երաբլուր։ Սիրելի հայրենակիցներ, սա երդ չէ, երդ չէ, հավաք չէ, եթե դուք ևս ուզում եք ընտանիքներով, առանցին առանցին ընտանիքներով, մայթերով քայլել Երաբլուր, ուրեմն առանցին ընտանիքներով, որպես մի միասնական ազգի և պետության մասնիկներ կգնանք և մեր ձայգը կդնենք մեր տղաների գերեզմանին։ Ով ուզում է մնալ հրապարակում, սա ձեր իրավունքն է, մեր հրապարակն է, բայց հավաքը ավարտվում է, խոսեք, բանավիճեք, հանդարտ, հարկեք դիմացինի գարձիկը, որտև հարկանքը, սերը, հավատը, դա մեր հաղթանակի գրավականն է։ Այնպես որ ճշմարտության ճանապարհի վրա ենք, և սուտը և գեղձիկը երբեք չի կարող հաղթել ճշմարտությանը։ Մենք գնում ենք հիմա մեր տղաների մոտ միայն ընտանիքներով, փոքր խմբերով, լուր, եթե ուզում եք որևէ բան վանկարկել, միայն մեր երկրի անունը, ուրիշ ոչ մի վանկարկում։ Հասկացաք։ Հայաստան, սիրելի հայրենակիցներ, մենք միասին ենք մինչև հաղթանակ, վաղը իմ մամուլի ասուլիսը, հետո մարզ առ մարզ Հայաստանը հետ պիտի բերենք դեպի ժողովուրդ, և ամսի 28-ին, ժամը 17-ին մեր հաղթանակը պիտի նշենք ազատության հրապարակում։ Հիմա արդեն, միակ, Հայաստան, Հայաստան։